Ասեկոսը կետեմ փոփարթ հաղորդման հյուրը Էլենջ բլոգն է, Էլեն Քանդարյան։ Բլոգերն անկեղծ զրույց է ունեցել, որին հետևել է Star News-ը։ Էլենջ բլոգի Էլեն առաջին անգամ անկեղծացավ ու պատմեց, որ ունի հարուստ հայր, ով տարիներ առաջ թողել է իր ընտանիք նախկատության մեջ, իսկ այսօր կազմել է նոր ընտանիք։ Էլենը պատմեց, որ շատ դժվար օրեր են ունեցել, անգամ կարակ չեն ունեցել ու ամեն օր սովից լաց է եղել։ Մայրը տարբեր աշխատանքներ է արել, որպեսզի կարողանա պահի ընտանիքը ու դուրս բերի այդ վիճակից։ Էլենը նույնպես աշխատել է սպասարկման ոլորտում, ափսեներ է լվացել, որ կարողանա գումար վաստակել ու օգնել մորը։ Այսօր Էլենը խոստովանում է, որ բլոգինգով վաստակում է այնքան գումար, որ կարիք չի ունենում այլ աշխատանքով զբաղվելու։